Հոկտեմբերի 4-ը Մասիս քաղաքի բնակիչների համար հիշարժան դարձավ։ Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի ձեռամբ օծվեց և հավատացյալների առջև դռները բացեց նորակառույց Սուրբ Թադեոս եկեղեցին։ Ճարտարապետ Անահիտ Թարխանյանի նախագիծը երջանկահիշատակ Վազգեն առաջին կաթողիկոսի կողմից է հաստատվել դեռևս 1987-88 թվականներին։ 1991 թվականին կատարվել է եկեղեցու հիմնարկեքը, սակայն շատ չանցած շինարարական աշխատանքները դադարել են։ 2005 թվականին եկեղեցու ողջ շինարարության ֆինանսավորումը ստանձնել է ազգային բարերար Հրանտ Վարդանյանը։ Ցավոք բարերարը չտեսավ եկեղեցու օծումը, սակայն նրա որդիները, Միքայել և Կարեն Վարդանյանները, ավարտին հասցրեցին հոր սկսած գործը։ Ճարտարապետ Անահիտ Թարխանյանը պատմում է, թե ինչ նախանձախնդրությամբ էր Հրանտ Վարդանյանը հետևում եկեղեցու շինարարության ընթացքին։ Երբ որ քարերը հանքից սկսեցին գալ եւ քարերը շատ բազմ երանգ էին իր գույնային լուծումներով եւ պարոն Վարդանյանի հետ միասին եկանք այն եզրակացության, որ պետք է այս եկեղեցու քարերը բոլորը շարվեն երանգով եւ մենք ստացանք շատ յուրովի, եթե դուք նայում եք, ոնց որ թե քարանքից հանած մի ամբողջական քարից է եկեղեցին։ Վեհապար հայրապետը օծեց եկեղեցու Սուրբ Խորանը, իսկ սրբազան հայրերը խորանի սյուներն ու մկրտության ավազանը։ Եկեղեցու մյուս սյուներն ու սրբապատկերներն օծվել էին նախորդ օրը, Արարատյան հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդ Տեր Նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանի ձեռամբ։ Սուրբ Թադեոս եկեղեցին կառուցվել է հայկական սրբատաշ Կարմիր Տուֆից, հայ եկեղեցական ճարտարապետության սկզբունքներով։ Սրբապատկերների հեղինակը Աննա Մալխասյանն է, ով Արարատյան հայրապետական թեմի կրթադաստիարակչական կենտրոնի սրբապատկերի խմբակի ուսուցչուհին է։ Նորաոց եկեղեցում հոգևոր սպասավորություն կիրականացնի Տեր Արարատ քահանա Օրդոյանը։ Նորակառույց եկեղեցու օծման արարողությանը ներկա էին Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը, պատգամավորներ, մտավորականներ։ Եկեղեցու օծումից հետո ամենայն հայոց հայրապետը շնորհավորեց ներկաներին և օրհնության խոսք հղեց։ Սիրելիներ, հավատքը կենդանի և զորավոր է, բարձյալ Աստծո հետ ամոթական հաղորդակցությամբ։ Իր ամենակարողությամբ Աստված ամենուր է, երկնքում և երկրի վրա։ Եվ Աստվածային հոգեպարար ներկայությունը զգալի է հատկապես տիրոջ նվիրված սրբագործյալ եկեղեցիներում։ Այս սիրողությունն է ուսուցանում Դավիթ Մարգարեն Սարգսյանի միջոցով պատկանելով թե Գիտաճար Սուրբ Հյուրում, թե Հերկինս Հաթոր Հյուրում, թե իր Սուրբ Տաճարում է, Տերը երկյուրքում է իր կահի վրա։ Օծումից հետո եկեղեցում առաջին պատարակը մատուցվեց։ Ի դեպ, Մասիսի Սուրբ Թադեոսը Միրոնօրհնեքից հետո օծվող առաջին եկեղեցին է։ Լուսինե Բալյան, Գևորգ Ավագյան, Եկեղեցական կյանք։Մայրաթոր Սուրբ Էջմիածնում շարունակվում են տոնական կիրակիները։ Հայոց հոգևոր կենտրոնը դարձյալ լի է հավատացյալներով։ Սուրբ պատարագի ավարտին ամենայն հայոց հայրապետը նորոշնյալ մորոնով առաջին ջրօրհնեքի արարողությունն է կատարելու։ Պատարագիչն է Արգենտինայի թեմի առաջնորդ Գիսակ արքեպիսկոպոս Մուրադյանը։ Նա հավատավոր ժողովրդին հիշեցրեց, որ տարվա այս շրջանը նվիրված է Սուրբ Խաչի տոներին։ Սրբազան հայրը շեշտեց, որ Նյութեղեն խաչը մեզ մշտապես հիշեցնում է կենդանի խաչյալի Քրիստոսի մասին, ով խաչվեց մարդկության մեղքերի կավության համար և իր հարությամբ կյանք պարգևեց մեզ։ Սուրբ պատարագին հաջորդեց ջրօրհնեքի սպասված արարողությունը։ Չնայած այս արարողությունը տեղի է ունենում Սուրբ Ծննդյան և Աստվածահայտնության օրը, սակայն 7 տարին մեկ անգամ միրոնօրհնեքից հետո նորոշնյալ միրոնով անպայման կատարվում է ջրօրհնեք և Սուրբ Ջուրը բաշխվում ժողովրդին։ Ջրօրհնեքը խորհրդանշում է Հիսուս Քրիստոսի մկրտությունը Հորդանան գետում։ Առաքելական շրջանում այն Երուսաղեմի եկեղեցուն հատուկ սովորություն էր, որ տեղի էր ունենում Հորդանան գետի ափին։ Իսկ հետագայում ընդհանացավ քրիստոնյա մյուս եկեղեցիների համար։ Հայաստանյաց եկեղեցին ջրի օրհնությունը կատարում է եկեղեցիներում,
թեև հնում մեզ մոտ եւս սովորություն է եղել հոսող ջրի ափին կատարել այն։ Ջրովնեքի ծեսը հաստատել է Սուրբ Բարսեղ Կեսարացին, իսկ Սուրբ Սահակ Պարթևի հրամանով թարգմանել եւ Հայաստան է բերել Խոսրով թարգմանիչը։ Ջրովնեքի արարողությունն ուղեկցվում է Սուրբ Գրային ընթերցումներով, աղոթքներով։ Վեհապար Հայրապետը խնդրում է տիրոջը, որ նա օրհնի ու սրբի ջուրը, այն օգտակար դարձնելով տների շինության, հիվանդների բժշկության, մարդկանց մաքրության, հոգիների ու մարմինների փրկության և ամենայն այլ կարիքների համար։ Այնուհետև նորին սրբությունը ջուրն է իջեցնում խաչը, որ խորհրդանշում է տիրոջ մկրտությունը։ Սուրբ հոգու խորհրդանիշ աղավնակեր պանոթից ջրի մեջ է կաթեցվում սրբալույս միրոնը, ի նշան Քրիստոսի Սուրբ հոգու ոցման։ Արարողությունից հետո հավատացյալները շտապում են սրվակներով բաժին վերցնել օրհնված ջրից։ Իհարկե առանց Սուրբ ջրի էլ հավատում էինք Աստծուն, բայց Սուրբ ջուրը էլ ավելի, մանավանդ նոր օծված մեռոնով, էլ ավելի մեզ հավատք է շնչում, որ ամեն ինչ լավ ու լավ է լինելու մեր հայազգի համար, մեր հավատացյալների համար։ Հալեբեն է գալիս, որ կես հարված գերազեմ, օրհնված ջուր արինք, որ խմենք, բոլոր հիվանդներուն ապաժնեմ, գատի գարդե պաժնեմ, որ Աստված օրհնություն դա իրենց, Աստված առողջություն դա բոլոր հիվանդներուն։ Ինչպես ջրօրհնեքի ժամանակ երկինք առաքվող աղոթքում է ասվում, հավատացյալները ակնկալում են, որ Աստված ջրի մեջ դնի Սուրբ Հոգու բժշկության և չար զորությունների դեմ հաղթության շնորները, որով արժանանանք տիրոջ օգնությանը, օրհնությանը և սրբությանը։ Նշան Աբասյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական Կյանք։ Արթիկից հարավ-արևմուտք գտնվող Լմբատավանքը հայտնի է նաև Կարմիր Վանք անունով։ Հոկտեմբերի 3-ին վաղ առավոտից Արթիկի ու Լմբատի բնակիչները մեկտեղվել են եկեղեցու տարածքում։ Դիմավորում են Սուրբ Ստեփանոս Նախավկայի մայրաթորից բերված մասունքը, ամփոփված ճաճանչաձև մասնատուփում։ Ուխտ ունեմ, որպեսի մեր երկիրը, հայոց աշխարը խաղաղ լինի, սահմաններում խաղաղ լինեն, առաջին խնդրանքս գիշերը ցերեկ այդ է։ Հպվենք Սուրբ Ստեփանոսի մասունքին մեր նպատակները կատարելու համար, աղոթել ենք բոլոր մեր հայ ժողովրդի համար, հույս ունենք, որ Սուրբ Ստեփանոսը կլսի մեր աղոթքները։ 2009 թվականից, երբ վերաուծվեց եկեղեցին, տեղի բնակիչներն ուխտի օրը նշում էին դեկտեմբերին։ Ցրտաշունչ ու ձյունառատ եղանակին, սակայն ոչ բոլորն էին կարողանում հասնել Լմբատավանք։ Հոգևոր հովվի և հավատացյալների խնդրանքին ընդառաջ ուխտի օր նշանակվեց հոկտեմբերի 3-ը։ Քանի որ 2009 թվականի հոկտեմբերի առաջի շաբաթ օրը վերաուծվեց եկեղեցու խորանը և մկրտության ավազանը, այդպես հրճակեցինք, փորձեցինք անել հոկտեմբերի առաջի շաբաթը մեր ուխտի օր, այսինքն ամփոփման հաշվետվության օր ավելի շատ, և ամփոփում ենք այս 6 տարիների մեր աշխատանքը։ Վեց տարիների այդ աշխատանքն ակնառու է, հավատացյալների մեծ խմբեր են այցելում սրբավայր, կանոնավոր պատարակներ են մատուցվում, ստեղծվել է երգչախումբ, եկեղեցուն կից գործում են կիրակնօրյա խմբակներ, այսօր Լմբատավանքը գործուն ծխական խորհուրդ ունի։ Անդամների նախաձեռնությամբ այս տարի ցեղասպանության 100-երորդ տարելիցի կապակցությամբ Արթիկի և Հարակից համայնքների 100 բնակիչ կմկրտվի։
Ցանկացողները հիմնականում դպրոցահասակ երեխաներ են, որոնք քաջատեղյակ են մկրտության խորհրդին եւ մինչ մկրտվելը պատրաստության շրջան են անցել։ Ճարտարապետ Արազարյանը եւ իտալացի վերականգնող Քրիստին Լամուղեն 2 տարի առաջ իրենց միջոցներով վերականգնել ու ամրակայել են Եզեկիել Մարգարեի տեսիլքի հիման վրա 7-րդ դարում ստեղծված Աստվածհայտնության որմնանկարը։ Այդ հրաշագործությունները գրքով կամ փոփվեն։ Պաշտպանիչ նաև շերտ է քսվել վրան, այսինքն որմնանկարները հիմա կայուն են, ամուր են, վերականգնված են եւ ամրակայված են։ Այսինքն եթե հանկարծ ինչ-որ կերտ լինի, փոշի լինի կամ խունկ են վառում, տարբեր տեսակի, ասենք մթնոլորտային ճնշումներ լինեն եւ այլն, օդի փողնավությունը փոխվի, ինքը որմնանկարը դա չի զգալու։ Արազարյանն ուրախ է, որ կարողացել է գործը ավարտին հասցնել եկեղեցու համար նշանավոր այսօրը։ Այսօր նա իր իտալացի գործընկերոջ հետ ուխտավորների շարքում է։ Եկել են հաղորդակցվելու Սուրբ Մասունքից բխող զորությանը։ Հավատացյալների մեծ մասը պատարագին հետևում էր դրսում քարերին նստած։ Ուխտավորներ կային նաև մայրաքաղաքից։ Նրանք հիշում ու միմյանց պատմում էին Լմբատավանքի հետ կապված հրաշագործությունների մասին։ Իդեպ նախատեսվում է այդ հրաշագործությունների մասին գիրք հրատարակել։ Հիվանդ երեխային բերել, չէր քայլում, իրան դրել են եկեղեցու մեջը, ծնողները խորանի առաջ գնացել են կանգնելու, ծնգեկած աղոթում են իրանց երեխու համար։ Հետո լսում են քայլոցի ձայն են լսում, դառնում են, որ իրանց երեխեն է, ասենք արդեն ելե կանգնել է։ Վերաուծումից հետո նվիրատվությունների շնորհիվ մասնակի վերականգնվել ու նորոգվել է եկեղեցին։ Այս տարի կազմակերպվել է նաև ծառատունք։ Արթիկի բնակիչ Աղասի Աղաջանյանի միջոցներով կատարվել են եկեղեցու պատերի մաքրման աշխատանքներ։ Մոմավառության այս փոքր սրա, որ կառուցեցինք, երկու օրում ենք կառուցել, մեր հավատացյալ տղաներն են կառուցել։ Եկող տարի նոր չարունակելու ենք մաքրման աշխատանքները, մաքրենք, վերջացնենք, կանցնենք արդեն լուսավորության համակարգի տեղադրմանը։ Լմբատավանքը նախկինում եղել է մեծ վանական համալիր, ծխական խորհուրդը նպատակ ունի վերականգնել վանքի երբեմնի հրճակը, կառուցել վանքապատկան շինություններ։ Նախատեսված է պեղման աշխատանքների կատարման համար հրավիրել նույնպես իտալացի մասնագետներ, որոնք վերգետնյա պեղումներ են անում, այսինքն տարածքը ամբողջ նկարվում է 3 մետր խորության վրա, ու այդ 3 մետր խորության վրա արդեն երևում է թե ինչ կա գետնի տակը։ Մեզ հետաքրքրում է վանկային համալիրի ուրեմն հիմքերը։ Նախատեսվում է պարսպապատել 2 հեկտար տարածք, կառուցել հովվատուն, ուխտավորածտուն և սեղանատուն, իսկ ծրագիրը կյանքի կոչելու համար հայտարարվել է դրամահավաք։ Արթիկի թեմը խնդրում է լինել ակտիվ և գիտակցել, որ նվիրաբերած յուրաքանչյուր լուման օգտակար է լինելու Լմբատավանքի վերազարթոնքին։ Դրամահավաքի նպատակով Առեքսին բանկում բացվել է հաշվեհամար։ Առեքսին բանկ, հայ առաքելական սուրբ եկեղեցու Արթիկի թեմ, Լմբատավանք 23800, կոտորակ 27646740500։ Անուշ Առաքելյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։ Տասնինգերորդ տարին անընդմեջ աշնանը ապարանի Սուրբ Խաչ և Սուրբ Երրորդություն Հույսի խորանի մոտ տեղի է ունենում ապարան քաղաքի ու տարածաշրջանի համար կարևոր դարձած մի իրադարձություն։ Քրիստոնեության 1700-ամյակին նվիրված Խաչ հուշարձանի վրա ևս մեկ խաչ է ավելանում։ Մետաղյա խաչը նախորդ տարվա խաչքավորները խորան հաղորդարանի մոտ են բերում և հանձնում են այս տարվա խաչքավորին, ազգային ժողովի պատգամավոր Վահրամ Բաղդասարյանին։ Խորել են բավականին երկար, որովհետև շատ պատասխանատու գործ է, որը որ վստահվել է ինձ, իմ ընտանիքին, բայց համենայն դեպս այնինչ, որ վերաբերվում է հավատքին, քրիստոնեությանը, իմ ընտանիքը պատվով է դատանում և համոզված եմ, որ հուսախաբ չեմ անի իմ ժողովրդի վստահությունը։ Մինչ տեղադրումը Արագածոտնի թեմի առաջնորդ մկրտիչ եպիսկոպոս Պրոշյանը օծեց խաչը։ Այնուհետև շարականների երգեցողությամբ խաչը խորան հաղորդարանից բարձունք տարվեց և տեղադրվեց հուշարձանի վրա։ Մենք արժևորում ենք մեր յուրաքանչյուր տարի, քրիստոնյա Հայաստանի յուրաքանչյուր տարի, և դրանով աշխարհին ցույց ենք տալի, որ մեր հավատքը մեզ համար ամեն ինչ է, և մենք ամեն տարի հաշվետու ենք մեր ապրելով,
մեր գոյությամբ, մեր հավատքի առջև։ Այս խաչուշարձանը նվիրված է Հայաստանում քրիստոնեության ընդունման 1700-ամյակին։ Վերջին տարիներին այն ուխտատեղի է բազմաթիվ հավատացյալների համար։ Մենք այս խաչը կանգնեցրեցինք որպես հաղթության նշան, մենք այս խաչը կանգնեցրեցինք որպես չարը հալածող նշան, ինչպես որ օրինակն ենք այն հավատարիմ լուսավորչության, որ Գրիգոր լուսավորիչը, երբ ասում է հայոց մեծ դարձը եղավ, ասում է բոլոր խաչմերուկների վրա խաչի նշան էր կանգնեցնում, հասկանալով, որ խաչից վախենում է Սատանան, խաչից փախնում են չարիքները, եւ դրա համար խաչի պաշտամունքը մեզ համար դարերի ընթացքում եկավ հասավ մինչեւ մեր օրերը, մենք էլ հավատարմորեն այն պահում գալիք սերնդին ենք հասնում։ Աստղիկ Հակոբյան, Արտուր Մանուչարյան, Եկեղեցական Կյանք։